Հանուն հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն հայր մեր որ հերգինս է սուրբ եղիցի անունքո եկես արքայություն քո եղիցին գամքո որպես հերգինս է հերգրի զհաց մեր հանաբազոր դուր մեզ այսօր եւ թող մեզ զբարդիս մեր որպես եմ մեկ թողնք մերոց բարդաբանած եւ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն զիկոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանը սավիդենից ամեն իմաստություն հոր Հիսուս դուր մեզ իմաստություն զբարիս խորհել եւ խոսել եւ գործել առաջիկո համենայն ժամ իչար խորհրդոց իպանից եւ իգործոց բրգյազ մեզ եւ ողորմյա քո արարածոց եմ մեզ բազմամեղածս ամեն Բարեդ միջորես սիրելի ավադացիալներ անգամ եւս ցեզի հետ ենք հայ եկեցվոցային այս հաղորդաշարով Եվ այս հաղորդաշարի ջամփով նաև Աստվածաշունչի եւ մենք վերնակրով այս բաժնով որպես նաև այս հայդակրի ջամփով առավել եւս զորացնենք, առավել եւս ամրապնդենք մեր գաբը, մեր մդերմությունը Աստծո հետ եւ մեր ճանաչումը մանավանդ այն իմաստով, երբ գաղութենք, երբ կթիմենք Աստծո, թիմենք իբրև այնպիսին, որ կճանչնանք Կճանչնանք իբրև հայր, կճանչնանք իբրև ստեղծիչ, արարիչ, կճանչնանք իբրև սիրող, կուրկուրացող, հոգացող։ Եվ այդ ճանաչողության համար է, եթե երբեք կհիշեք, անցնող մեր հաղորդաշարի ջամփով փորձեցինք տեսնել Պողոս առաքյալի նամակներեն գրված Գորընթոսի համայնքին այն հատվածը, որում մասին եւ որուն ընդմեջ են Պողոս առաքյալը մեզ կներկայացներ, ինչպես անցյալի հավատացյալներուն, նաև այսօր մեզ յուրաքանչյուրին Սուրբ Հոգի թերը դեղը հավատացյալի կյանքի մեջ եւ հավատացյալներու եկեղեցու կյանքեն ներս, ուր Սուրբ Հոգին է, որ կջանցնե, կծանոթացնե, այնպես ինչպես հայրը, նույնպես նաև որդին, որովհետեւ այն հաղորդակցությունը, այն մդերմությունը, որ մենք ունենք որպեսի լի իրավ ճշմարիտ ըլլա եւ ոչ թե բարձրապես երբ գաղութենք չենք գիտեր թե որ գաղութենք երբ գաղութենք չենք գիտեր թե որու գուղենք մեր աղոթքը այլ ահավասիկ այս հատվածը Պողոս առաքյալի կողմէ գրված ու մանավանդ այս հաղորդաշարը իր ամբողջ փոխանցագությամբ եւ նպատակով գուքա հետեւյալը փոխանցելու մեզ յուրաքանչյուրին Ջանչնալ Աստված անոր հայրությունը, անոր հոգացությունը, մանավանդ այսօրվան աշխարհի ապրող մարդուն, եւ դժվարության եւ նեղության մեջ է, գարիք ունի օգնության, գարիք ունի քաչալերանքի, խրախուսանքի, մդերմության, հարազատության, ահավասիկ Աստվածին իր ներկայությամբ, իր խոսքի ջամփով ուքա այդ բոլորը մեզի ներկայացնելու Եվ սակայն այդ բոլորին դիմաց մեր թերը եւ մեր բարդականությունն է բանալ մեր սրտերը ամենայն անգեղծությամբ հարազատությամբ խոսելու իր հետ հաղորդակցելու իր հետ եւ այդ է որ նաեւ ինչպես անցյալին Պողոս առաքյալը իր այս նամակի ջամփով կփոխանցեր Գորընթոսի մեջ ապրող հավատացյալներուն համայնքին նախ առաջին հերթին հստակեցնելու համար Սուրբ Հոգիի թերը եւ անորամարալ հատվածը որ անցնող հաղորդաշարի ջամփով փորձեցինք միասնապար տեսնել, գեզրագացնել Պողոս առաքյալը ասելու համար, ով որ Սուրբ Հոգին ունի, չի կրնար մերժել Քրիստոսը, ով որ Սուրբ Հոգին ունի, պետք է որ թավանի, որ Հիսուսը դեր եւ բրգիչ է։ Ահավասիկ առաջին իսկ արդայդությամբ, ահավասիկ բդուղը գարձեք Սուրբ Հոգին այն է, երբ Սուրբ Հոգին ունիմ եւ գներկործե իմ կյանքիս մեջ, իմ հոգեվոր կյանքիս մեջ, ապա այն ադեն է որ Սուրբ Հոգին կսկսի սորվեցնելու, Սուրբ Հոգին կսկսի ուղղելու զիս, թաստիարակելու այնպես ինչպես նաեւ խոսքերն էին Քրիստոսի ուղված իր աշակերտներուն։ Ես գերթամ, բայց ցեզ որբ չեմ ցկեր, այլ գղրկեմ մխիթարիչը, որպես ցեզ մխիթարե սորվեցնե, թաստիարակե, հիշեցնե այն բոլորը ինչ որ ես ցեզի սորվեցուցի։ Եվ ավասիկ այսօր ալ եկեղեցվո կյանքեն ներս, համայնքի կյանքեն ներս, Սուրբ Հոգու թերը եւ դեղը Եվ անհատ անցին հավատացյալին եւ իմաստնավորի նաեւ եկեղեցվո կյանքեն ներս Սուրբ Հոգիի թերագադարությունն է, որ այսօր որքանով կտեսնենք եւ այսօր որքանով նաեւ մենք յուրաքանչյուրս արիթ կուտանք Սուրբ Հոգին, որպեսզի քա եւ ներքործե մեր կյանքի մեջ։
Եվ հավասիկ, երբ կշարունակենք մեր այսօրվան հատվածը 13-րդ գլուխ, ահա թե քիչ մանտին գերտա Պողոս Արաքյալ, այս անգամ հիշեցնելու եւ խոսելու Սուրբ Հոգիի տված բարգևներու մասին։ Երբ որ Սուրբ Հոգիի մասին խոսեր, ով որ Սուրբ Հոգին ունի, պետք է որ թավանի դեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսը, դագավին գսե Սուրբ Հոգին նաեւ գուտա բարգևներ, Սուրբ Հոգին դագավին գուտա շնորհներ, եւ այդ շնորհներուն այդ բարգևներուն նվադագը գսե ի վերջո ինչ է, եթե ոչ ամբողջ եկեղեցվո հավատացյալներու կյանքին դրսևորումը, հավատացյալներու կյանքին պատրաստությունը հարաճիգա քալիկին եւ այդ հարաճիգա քալիկը ինչն է, եթե ոչ հավիտենական կյանքի ժառանգությունը։ Պատրաստվել ինչ բանի, եթե ոչ իբրև հարս թիմավորելու համար փեսային։ Որտեղ վերջ-վերջո նաև գա այն բաժինը մարդկային, ուր կգարձենք, որ մեզի դրված շնորհները, մեզի դրված կարողությունները, մեզի դրված բարգևները գարձեք մեր սեփականությունն են, մեր անձնականն են, մեր շահերը հետապնդելու անով, եւ սակայն գսկուշացնե Պողոս Արաքյալ եւ գսե յուրաքանչյուրին դրված շնորհքը այլազան է, զանազան է, դարբեր շնորհներ են, մեկ տեսակի շնորհներ չեն։ Եվ ադոր մասին նաև գարձեք ագնարկ մգա եւս ցույց տալու համար թե համայնքի կյանքեն ներս գար իրավիճակը, որ հավատացյալները այնպես կգարձեին, որ լավակույն շնորհքը հետևյալն է, հետևաբար յուրաքանչյուր հավատացյալ պետք է որ այդ լավակույն շնորհքը ունենա։ Եվ սակայն Պողոս Արաքյալ գուկա եւ գսե եւ պիտի նմանցնե ամբողջ համայնքը, ամբողջ եկեղեցին պիտի նմանցնե մարդուս մարմնին, որ գազմված է դարբեր անդամներ է։ Հավասիկ այս ներածականեն հետո, բզդիկ բացատրութենեն հետո, եկեք վերադառնանք հատվածին, որպեսզի տեսնենք, որ հատվածին ընդմեջ են Արաքյալը ինչպիսի ճշմարտություն մնե որ գուզե փոխանցել եւ անցյալի ապրող հավատացյալներուն եւ այսօր մեզ մե յուրաքանչյուրին, որպես 2013 թվականի ապրող հավատացյալներուս եւ ըստ այդ ճշմարտությամբ նաեւ շարունակելու մեր հավատքի կյանքը։ Եվ եթե երբեք բանակցեր նոր գդագարանի քիրքերը Պողոս Արաքյալի կողմէ գրված Կորինթացիներուն առաջին նամակը 13-րդ գլուխ 4-րդ համարեն սկսյալ եւ այսպես կսե Արաքյալը թեպետ շնորհքները զանազան են, բայց նույն հոգին է դվողը։ Ուրիշ հոգի մը չկա, նույն Սուրբ հոգին է, որ այդ շնորհները, այդ բարգևները կփոխանցե։ Եվ թեպետ կսե զանազան են, հանգարց այնպես չգարձենք, որ այսինչ շնորհքը այսինչը գուտա, ուրիշ մեկ շնորհքը ուրիշ մեկը գուտա։ Այլս էլ գուզե նաև Արաքյալը, թեպետ շնորհները զանազան են, այլազան են, եւ այդպիսին են եւ պետք է լան, եւ սակայն կսեն նույն հոգին է դվողը։ Զանազան հոգեվոր պաշտոններ կան, այո, բայց նույն դերն է զայն փաշխողը։ Նույնպես ալ ծառայելու զանազան կարողություններ կան, բայց նույն Աստվածն է, որ զանոնք կուտա յուրաքանչյուրին։ Սուրբ Հոգին ամեն մեկու մեջ կհայտնի, Սուրբ Հոգին ամեն մեկու մեջ կհայտնվի դարբեր ցևոմը, հասարակած օգուտին համար։ Եվ ավասիկ Արաքյալը որքան գշեշտե, Սուրբ Հոգին կհայտնվի յուրաքանչյուրի մեջ դարբեր ցևով, եւ սակայն հասարակած օգուտին համար։ Այսպես Սուրբ Հոգին մեկուն կարողություն կտա իմաստության փորձորելու։ Մույսիմը նույն հոգին կարողություն կտա հոգևոր գիտության հասնելու եւ ուսուցանելու։ Նույն հոգին երրորդիմը հավատ կտա, ուրիշիմը բժշկելու զորություն, ուրիշիմը մարգարեական պատգամախոսություն, ուրիշ մեկումը հոգիեն դրված բարգևները ճանչնալու կարողություն, ուրիշիմը հապշտակության մեջ լեզուներ խոսելու շնորհք, իսկ ուրիշի մնալ այդ լեզուները խոսվածները մեկնաբանելու կարողություն։ Միևնույն հոգին է, որ այս բոլորը կգադարե, յուրաքանչյուրին հատուկ շնորհք մտալով, ինչպես որ Սուրբ Հոգին ինք կուզե։ Ես չէ որ հավատացյալներ, սիրելի հավատացյալներ, ճշտեմ Սուրբ Հոգին ասելու համար ես այսինչ շնորհք կուզեմ։ Եթե այսինչ շնորհքը դրվի, շատ հաճելի չէ ինձ, կամ գնախնդրեմ այսինչ շնորհք ունենալ։ Եվ հավասիկ երկու դեղեր դարբեր ցևերով Արաքյալը գճշտե եւ գշեշտե հետեւյալը։ Սուրբ Հոգին ինքն է դվողը, Սուրբ Հոգին ինքն է դվողը եւ այնպես ինչպես որ ինք կուզե տալ եւ այդպես կուտա, Սուրբ Հոգին կուտա յուրաքանչյուրին դարբեր տեսակի շնորհներ, բարգևներ, հոգեվոր պաշտոններ եւ սակայն այս բոլորը կդրվին մեկ նպատակի համար՝ հասարակած օգուտին, հավատացյալներու կյանքին, համայնքային կյանքին օգուտին համար։
Եվ հետաբար կարելի չէ այնպես պատկերացնել, որ այս շնորհները, որ եթե երբեք ունիմ, եւ տեսեք տարբեր շնորհներու մասին գխոսի առաքյալը, ծառայելու շնորհքի մասին, բժշկելու շնորհքի մասին, ուսուցանելու, սորվելու եւ ուսուցանելու, ունենալու եւ նաեւ փոխանցելու ուրիշին, ոչ թե միայն ունենալու, այլև այդ ունեցածը փոխանցելու նաեւ ուրիշին, որտեղ ճիշտ անոր համար է, որ դրված է։ Եվ գարձեք ավարտին նաեւ գհիշե կամ ցանգի ավարտը գտնե նաեւ լեզուներ խոսելու եւ այդ խոսված լեզուները մեկնաբանելու, բացատրելու այդ շնորհքը։ Հետաքրքրականորեն նաեւ քիչ մի հետո կամ հարաճիգայի մյուս հատվածներում մեջ, երբ անգամ եւս պիտի ներկայացնեմ ես առաքյալը այս շնորհներուն ցանկը գարձեք ծևոմը, հոն եւս պիտի հիշե լեզուներ խոսելու այդ շնորհքի մասին, ու գարձեք հոն եւս գտնե ամենավերջը գարձեք այդ ամբողջ ցանկի մեջ։ Եվ ինչու արդյոք այս գարկավորումը, որը նաև նախ առաջին հերթին նկատի առած այն իրավիճակը, որում մեջ կաբրեր համայնքի ինք։ Մարդիկ այնպես մգարցեին, որ շնորհներում մեջ կա լավագույն շնորհքը, հետևաբար եթե երբեք լավ հոգևոր կյանքի մեջ ես, ուրեմն կնշանակե, որ այդ լավագույն շնորհք ունիս։ Եթե երբեք լավագույն շնորհքը չունիս, ուրեմն կնշանակե, որ լավ հոգևոր կյանքի մեջ ես եւ կամ կնշանակե Սուրբ Հոգին պետք եղած ծևով չի ներկործեր քու կյանքի մեջ։ Եվ սակայն ահավասիկ առաջին իսկարիտով առաքյալը գսե Սուրբ Հոգին նախ ինք գորոշե, որու ինչպիսի շնորհք դալ։ Այլապես կնշանակե սերներ գա վտանգը այն երևույթին, որ ես է որ գժշտեմ գարձեք, Սուրբ Հոգին այսինչ շնորհքն է որ պետք է դա ինձի, Սուրբ Հոգին այսինչ շնորհքը պետք է դա այսինչ անցին եւ Սուրբ Հոգին պետք է դա այսինչ դեղին, այսինչ վայրի մեջ եւ այսինչ ժամանակի մեջ հետեւյալ այսինչ շնորհքը։ Բայց ես ով եմ, որ ճշտեմ Սուրբ Հոգու թերագադարությունը։ Ես ով եմ, որ ճշտեմ Սուրբ Հոգու ներկործությունը իմ կյանքիս մեջ։ Ընդհակառակը այնպես ինչպես Բոս առաքյալի ինքը պիտի ընդրվեր Քրիստոսի կողմէ որպես ընդիրանոտ, որում մեջ պիտի ներկործեր Աստծո Սուրբ Հոգին, նույնպես էլ այսօր մեզ յուրաքանչյուրս բարձավես այդ անոթներն ենք, որում մեջ պիտի ներկործե Սուրբ Հոգին։ Եվ տեսեք քանի մարիտներով հիշեց եւ շեշտեց առաքյալը հասարակած օգուտին համար եւ այնպես ինչպես որ Սուրբ Հոգին ինք ուզե։ Հետևաբար այսօր ասրեներ, երբ այս իրավիճակը նաեւ դեղի ունենա մեր այսօրվան կյանքի մեջ, հաջող կփորձենք լսել, տեսնել, իմանալ, գիտնալ, թե Սուրբ Հոգին կներկործե կամ ոչ առաջին հերթին։ Երկրորդ, Սուրբ Հոգին ինչպիսի ցևով կներկործե մեր ամենօրյա կյանքի մեջ։ Ինչպիսի բդուղներ ունենք Սուրբ Հոգի կողմէ դրված, ինչպիսի շնորհներ ունենք Սուրբ Հոգի կողմէ դրված, եւ արդյոք ինչու են այդ շնորհները, որ դրված են մեզ յուրաքանչյուրին, եւ այսօր հետեւաբար ինչպիսի շնորհքի է, որ մենք կցկտենք ցերկ ցկել։ Եվ հետեւաբար նկատի առած ժամկետը մեր այս հայդակրին, որուն գաչորտենք հաջորդ չափտուն, բայց եկեք մեր այս հաղորդաշարը այսօրվան ավարտենք հետևյալ աղոթքով եւ ասենք. ով երտնավոր հայր, Տուն որ մեզ ընդրեցիր, մեզ գանչեցիր, քեզի որդեքիր զավակները լալու, ղրգես Սուրբ Հոգիդ, ներկործե մեր կյանքերում մեջ եւ դուր մեզ յուրաքանչյուրին, ինչպիսի շնորհներ որ գուզես տալ, եւ սակայն այդ շնորհները լան իրապես հոգուտ հասարակած կյանքին, իրապես հոգուտ համայնքի կյանքին, եւ ոչ թե մեր անձնական շահերուն, մեր անձնական փառքին, փառավորումին, այլ ընդհակառակ այդ բոլորը լան քու փառքիդ համար, փառավորելով ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։